բնակին դա բնականաբար դիտվել է ոչ սուբյեկտիվ դիտվելով։ Ինչ է կան դիտվում։ Ինչ է կան դիտվում։ Մարտին 1-ի համար դրական կարգ խախտվել է, բան քիչ։ Ինչու եք այդպես կարծում։ Ինչու՞ եմ։ Մեր պաշտպաններին ստում արես, հատկապես պարոն Ավոյանին, ես լավ անում եմ բացատրում։ Եթե ինչ-որ մեկի համար դժվարս կա, նայեք, ավելի իրավական հիմնավորումներ տալիս։ Ի վերջո ինչ եք ակնկալում կալում այս դատարանից, դատավոր Դավիթ Ակոյանից։ Նախ եւ առաջ ակնկալում ենք, որ տապանման միջոցը ապօրինի է տապանման միջոցը, որը մինչ օրս կա, համանդրական դատարանն է դա ցույց տալիս, ստանալով որ շղթայական բանալի թե նայում ես ամեն ինչ ապօրիներ։ Ակնկալում ենք, որ կվերացնենք ամեն ինչ առնվազն։ Իրաջակիցների դաշինքը ստեղծվել ինչ է փոխելու այդ դաշինքը, երկրում իրավիճակը փոխելու իշխանապետությունը կանելու նպատակները։ Ճարմանը ուշադ մարդկանց հետ ու այդ հետոն է ծանր։ Ձեր հորը երբ եք տեսակցել։ Վերջին անգամ մայիսի 8-ին։ Ինչ որ եթե ինչ որ բան զրուցել եք գործի հետ կապված, կարող եք այդ մասին խոսել։ Գործի հետ։ Ինչ է ասում ինքը։ Կամ քաղաքական պլանների։ Շատ չեն զրուցում գործի հետ կապված, ընդհանրապես որտեղ գործի հետ կապված շատ բան է համացանցում, այնտեղ ամեն ինչ ասվում է։ Կամ զրուցում ենք բնից, երեխաներից, ասում ենք այն ամեն ինչի չկատարումը նաև այն դիրքերում, որին ինքը մտք չունի, ինտերնետ, սոցիալական ցանցեր։ Հարաբաղի Շատերը ասում են, որ Ռոբերտ Քոչարյանը դեռ Ղարաբաղում չի ունեցել այն ունեցվածքը, ինչ հիմա ունի, եւ ոչ միայն այլ եւ որթիները։ Կարող եք ասել, ձեզ համարում եք հարուստ, ինչպես հարստացակ, եթե այդպես է։ Գիտեք, այդ այն բանն է, որ շատ են շատ ծեծված ինչ-որ բաներ, միլիարդներ, ինչ-որ սենց ունեցվածքներ, ու դա այն լույսի ներքո ներկայացում, որ դե եթե ինչ-որ մարդ ունի, ուրեմն միլիարդատեր է, չէ, եթե ինչ-որ կարողություն ունես, դա դեռ չի շատ միլիարդատեր։ Հիմա ես ասում եմ մի բան, երբ որ այդ հարցը ասեմ, ինչքան անցել արդեն ես, որ փոխվել է ամեն ինչ մի տարի, մի տարվա մեջ տեսնում եք, գնացել են, գտել են մենակ ինչ-որ սիտվայի տարված, ինչ-որ անհետետ բաներ են գտել վերել, որ նույնիսկ դատարանը չի բանան, չի համաձայնում իրանց վերած այդ ամեն ինչ հետ։ Հիմա այս մի տարվա մեջ պատկերացնում եմ, գիտեք բոլորը, ոնց են ամեն ինչ կտրում, գործում ինչ-որ մի բան կտրեն, երբ կապել դրական հետ, ինչ-որ հարստացմա։ Եթե չկա, թող լինի, թող ասեն։ Բացի Սիլվայի, այս մի բանը դուքն եք, որը ինչ-որ պետությունից ռոբերտներով վերցրել եք, ինչ-որ մեկին սենց ինչի կոնգրես հյուրանոցի։ Լևոն ջան, եւ հարց առաջանում։ Ձեզ հիմա 4 միլիարդ դրամ հեշտայ։ Կոնգրես հյուրանոցը ձեր երկորը չի պատկերացնում։ 1 միլիոն 500 միլիարդ ինչ։ Կոնգրես հյուրանոցի հետ կապված քրեական գործ կա։ Այդ դեպքում որտեղից այդքան գումար կոնգրես հյուրանոցը ձեռք բերելու համար։ Ինչոր տարիից սկսած կոնգրես ես 2000-ից սկսած մանուս բաղան բիզնեսով, եղբայրս ավելի Հայաստանում միայն Հայաստանում։ Հայաստանում դուրս է շատ։ Ստացվում է, որ միայն պաշտոնյաների երեխաներն են զբաղվում, ունեցածքն են հազարաճյուղի հաստատության մեջ։ Ես ցտում եմ, դուք համարում եք 92-2010, քանի օքե հարուստացել 92-2010։ Դե պաշտոնյաների մասին նախնական։ Եթե կգտնեք, որ ինչ-որ բան սխալ է, ամեն ինչը պատասխան կտա։ Բայց նախ եւ առաջ պետք է դացի ստանալ, թե մարդկանց ուզական ֆոնդի վրա ինչ-որ մեղադրանք։ Այսինքն դուք միլիարդատեր չեք, հստակ եք, այս միլիոնատեր չեք։ Միլիոնատեր մի գուցե, եթե ինչ որ բաներ հաշվես արդյունքների դոլարով թե դրամով։ Կարո՞ղ եք ասել, ձեր կարծիքով մարտի 1-ի 10 զոհերի համար ովքեր են մեղավոր ու ձեր հայրը այդտեղ պատասխանատվության բաժին ունի։ Միանշանակ չունի պատասխանատվության բաժին, նույնիսկ դա մեղադրանքով չկա, ես ցույց եմ շատ լավ դիտեք։ Ես որտեղ եմ պետք է տեղակայվեմ։ Ես հայտ եմ ասել, որ մեր հայտնի մասնակից ասում են, որ ծուսնուկներ կան, որ մարտի 1-ին 2008-ին ոչ մարտի 1-ին ուկահանել մեր հայտարարությունը։ Ձեր կարող իշխանող որ կարող է դերվել ական խոսած։ Ձեր հայտնի քաղ բանտարկյան համարը։ Այե